Երկիր մեդիան ներկայացնում է։ Ծնունդով ես լոռեցի։ Ծնվել եմ Ալավերդի քաղաքում։ Արմատներով գարսեցի եմ ինձ համարում, որտեղ ծնողներս եղերնի է 15 թվին Թուրքիայից են գարսեցի են եղել ծնողներս։ Իմացել է, որ աշխարհի ծայրից կես Վերդենը մի հիվանդանոց կա օրգանոմների համար։ Օրգանիզմ տխմար։ Ալկոհոլով թունավորված օրգանոմների համար։ Նա կգնա։ Այ կտեսնեք, կգնա։ Ով նաս ծեր։ Ես։ Մերսի ծարատ աստվածուհու, ինչպես էր այդ աստվածուհու անունը։ Մուսա, ապուշ, ոչ թե աստվածուհի, այլ Մուսա, Մուսա։ Մեծ ուրախությամբ աշխատել եմ և թատրոնում, և կինոյում, չնայած ես մի քիչ ուշ մտա կինո աշխարհ, արդեն բավականին կայացած դերասան է, երբ հրավեր ունեցա հայ ֆիլմում առաջին իմ գործս, դա Հայկ Վերդյանն էր Վերադարձ ֆիլմում, իմ դեբյուտն էր փաստորեն, որից հետո սկսեց իմ ստեղծագործական կյանքը նաև կինոյում, Հայ ֆիլմում քիչ եմ նկարվել, այդպես դասավորվեց իմ կյանքը, դեռ ժամանակ մի քիչ կար նման մի բան, որ ընդհանրապես շատ քիչ էին տեղ տալիս երիտասարդ արվեստագետները, քիչ էին նկարվում, ու նրանք ունեին իրենց նախընտրած ռեժիսորը, իր դերասաններն ուներ, այդ դերասաններն էին նկարում, շատ դժվար էր երիտասարդ դերասանին մտնել կինո, մի խոսքով։ Դրա համար իմ մեծ մասամբ նկարվել եմ դրսում, շատ ֆիլմեր ունեմ դրսում, և ունեմ և տաջիկ ֆիլմում ունեմ գործեր, և բելորուս ֆիլմում, և Ուկրաինայում, և Մոսկվայում, մի խոսքով ավելի շատ դուրսն եմ նկարվել, քան թե հայ ֆիլմում։ Աստի վրա երբ ջուրն է իր ճեղքում թիով, ով է ծաղկած կողոքում է չրայս, այդ ում համար էր սիրտը թպրտում, այդ ում անունն էր շուրթերը չշոյում, երբ աստված էին կանչում բոլորը, երբ պատորիտ էր շուրջը մռնչում, երն էք լիներ տեսունակով կույս ոչ տեսնեից, երբ բոլորը հայացքները հարած երկինք, վերին փրկության շնորհին կարոտ, ասա… Իմ իհարկե տարերքը դա թատրոնն է, ես ինձ թատրոնի դերասան եմ համարում, որովհետև թատրոնն է, որ ինձ համար ավելի հարազատ է իհարկե թատրոնը, թատրոնը բազմաթիվ դերեր, մի խոսքով, շատ դերեր եմ խաղացել, դե պատկերացրեք, եթե իմ խաղացանքում 4 Շեքսպիրյան դերակատարում ունեմ, նշանակում եմ, հետարքիր կենսագրություն ունեմ թատրոնի առումով։ Բախտն ու հաջողությունը ինձ հետ միշտ։ Այս աչկերը, այս աչկերը ինձ չեն կրնարկապել, այս խոսկերը ինձ չեն կրնարկապել, ինչ լավ է, որ եկար, Ստեփանով, ինչ լավ է, որ եկար, ուրախ, ուրախ։ Դու որ այդպես ուրախ ես, իկոր ուրախացնեք է ուրիշները։ Ինչ է ուզածդ խոսել։ Դա չէ պիտի մերժես։ Երբ եմ քեզ մերժեր։ Ետ կան չէ Աքսորեն ու Հանգուրդենը։ Ով։ Ու Հանգուրդենը։ Ինչ, ով։
Դու խոստացար, որ չես մերժելու։ Դու կուզես, որ ես։ Ռոյս։ Ռոյս, Ռոյս, Ռոյս կուզեմ, Ռոյս, Ռոյս, կուզեմ է դեմքդ, կու գեղեցիկ դիրամոր դեմքդ, չէ որ մութ է, մութ է, մութ է, գրետ է մութ է, չէ որ մութ է, ինձի կեզի համար չես տեղցված, մութ է, հանցանքի համար ես տեղցված, դավի, է խոսե, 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 ընդհապես մարդը միշտ հաշվետու է լինում իր արած գործերի, իր արած չարած գործերի։ Դրա համար մինչև այսօր ես, եթե այդպես վերցնենք, հաշվետու եմ իմ ժողովրդի առաջ, ինչ եմ արել, ինչպես եմ արել և ինչ պետք է դեռ անեմ, ինձ համար ամենակարևորը դա է, որովհետև ես դեռ ուժ ու եռանդուն եմ աշխատելու և աշխատում եմ թատրոնում շատ։ Եվ իհարկե այս վերջին տարիներում մի քիչ է կինոյի աշխատանքը, չնայած հիմա բուրըն ինչ-որ բան է գնում, սերիալներ բան, բայց ես ինձ սերիալներ չեմ սիրում սերիալներ, և չեմ էլ տերևութին նկարվի։ Միշտ մտածում է դերասանը, թե ինչ է թողնում իրենից հետո։ Այ ես օրինակ մտածում եմ, պետք է այնպես ապրել, որ չկորցնելով ժամանակը, տարիները, չնայած երիտասարդ տարիներին շատ էի վազվզում հեռուստատեսությունից, թատրոնից, կինո, մի խոսքով քաղաքներ, նկարանումներ և այլն, հիմա մի քիչ ավելի հանդարտ է կյանքս, բայց ես միշտ մինչև այսօր էլ այն դերասաներին եմ պատկանում, թվին եմ պատկանում, որոնք շատ հաշվետու են իրենց արած գործի համար, որովհետև պարզ է չեմ ուզենա, որ ինչ-որ մի գործ անեմ, որ ամոթով մնամ, դրա համար կարևորում եմ, հանդիսատեսը պետք է նախ և առաջ զգա, իմ արած գործը գնահատի, ամենա մեծ քննադատը համարում եմ հանդիսատեսին, և թատրոնում, և կինոյում, և ընդհանրապես։ Լռել կարողանում եք, դա մեծ արժանիք է, բառերն ու հնչյունները գալիս են ու անցնում, իսկ լռությունը մնում է, կարողացեք լսել ձայնը, ժամանակին ես հիշում եմ
Ulyanovin harstavetsin, asetsin vor duk khagatsel ek shat shat derer, bats goek der apratskyanki der khagatsan dererit. Nasets im chnayats khagatsel em shat shat derer, mets bats havatatsek vor im yerazats dererit yerevi te 20-30% ne hamngel, imnatsats per paypayum em imech vor yerpevitse khagam. Նույնն էլ եղել է Հրաչյան Ելսեսյանի հետ, մեր, այսպես ասած, մեր մեծ դերասանի, որ իր ձերը, իր երազանքները չկատարվեցին։ Նա ժամանակին երազում էր Սիրանո դե Բերժերակալ, բայց այդպես էլ չխաղաց այդ մարդը, այդ խոշոր մեծ արվեստագետը։ Եվ երբ որ թատրոնում հիշում եմ, ինձ պատմել են Սունդուկյան թատրոնում, երբ որ այդ ներկայացումը բեմադրվում էր, ուրեմն հրամանը բանարեցին, կախեցին դերակատարման, Ֆրունզե Մկրտչյանը պետք է խաղար այդ դերը, գրել են ինքը, ասում են, որ տեսել էր, ասում է, երբ որ նայեց, կարդաց այդ հրամանը, որ ինքը չկար, ինքը հոնքուր, հոնքուր սկսեց լաց լինել։ Այդպես է դերասանի կյանքը, այնպես որ իհարկե կան դերեր, որ կփափագեի, կերազեի դեր խաղալ, բայց ես կարծում եմ դեռ ժամանակ կա, երևի թե շատ-շատ դերեր, որ երազել եմ և երազում եմ մինչև այսօր, կկատարվի, ինչքան կհասցնեմ, չնայած ժամանակը այսօր շատ արագ է գնում։ Ես միշտ ինչ-որտեղ վախով եմ զգում ամեն մի նոր գործ սկսելիս, վախը միշտ ինձ հետապնդում է, այնպես չի, որ ես վստահ եմ, ես անում եմ, ես ամեն փոքր երեխայի նման կարծես ամեն առաջին քայլերն եմ, այդպես եմ ես ստեղծագործում, երբեք չի եղել այնպես, որ այսինքն իմ հեղինակությունը ինչ ա եղել, որ կանենք, բան այդպես չի եղել, երբեք ես միշտ մեծ վախով եմ սկսում նոր գործը, և երևի դա մեջ կար շատ խորը բան իմաստ, որովհետև ստեղծագործել այդքան հեշտ չի, մեր գործը շատ դժվար գործը, այսօր են մեր գործը շատ հեշտացրել, դերասանի, այսպես ասած, մասնագիտությունն այսօր թվում է, թե ամեն յուրաքանչյուր մարդ փողոցից մարդը կարող է այդ գործով զբաղվել, դա այդպես չէ, դա շատ բարդ գործ է, դերասան, այսպես ասած մասնագիտությունը, դերասանի մասնագիտությունը շատ, շատ բարդ գործ է։ Գրիսա, չգիտեմ, լսիր, քո կյանքը նրա կյանքի դիմաց, ասա որտեղը գրիսը և գնատուն։ Չգիտեմ, գուցե Մադրիդում է։ Պաբլո, դու ուզում ես մեռնել ինչ որ գրիսի համար, որ հիմա տքած ունի քո կյանքի վրա, որտեղը գրիսը։ Արնետին տեսաշ, ինչ արնետ։ Բեխերդ խուզիս, ծրիկա։ Որտեղը գրիսը։ Դե, որտեղ է գրիսը։ Գերեզմանոցում, դամբարաներից մեկում, կամ գերեզմանապորի խրջիթում։ Եթե ճիշտ ես ասել, տուն կգնաս, եթե սատում ես, ես քեզ այս ձեռքով կսատկացնեմ, սրիկա։ Հահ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 
Yeldrakhapetsi! Juan! Vor bizimi kuştu kurti tarem! İm milyonere da im arvestne, im gortne, vore arelem şat asnvoren, asnvoren tsarraelem, մեր ազգին ես դա ծառայություն եմ համարում, դապես դերասանությունը, թատրոնը, թատրոնը ընդհանրապես դա ծառայել է նշանակում, ծառայել, ստեղծագործել, եւ հպարտ եմ իմ եւ մասնագիտությամբ եւ իմ արած աշխատանքով, չեմ ուզում ասել, որ ծերություններ չեն եղել իմ Գործում եղել եմ, բայց արել եմ այնքան, ինչքան կարողացել եմ անել։ Ես ապրել եմ, այնպես ինչպես կարողացել եմ, ստեղծագործել եմ, այնպես ինչպես կարողացել եմ, բաներ չեմ ունեցել, որ հասնեմ ինչ-որ բաների, ինչի կարողացել եմ հասնել, հասել եմ, թե ինչի դեռ կարող եմ հասնել, դա իմ ձեռքին, իմ ձեռքում չէ, Աստծո ձեռքին է, այն էլ ինչ-որ արել եմ, Աստծո մատխարն է եղել միշտ, և ես երախտապարտ եմ, իրեն, որ ինձ տվել է հնարավորություն, անել, են ինչ որ արել եմ։ Սա քեզ դուր չի գալիս։ Ինչո՞ւ։ Ինչ խոսես մարդկային արժանապատվությունից։ Թույլերը չեն կարող կայսր լինել։ Ես չեմ ուզում իմ խորտ հոր նման, կայսր Կլավդիոսի նման, լինել, որ ինձ թույնավորեց մայրս, թույլերը չեմ կարող ժողովուրդ ղեկավարել, կայսրը պետք է լինի ուշեղ, նա պետք է սարսափ տարածի իր համազեկների մեջ, սա է ղեկավարելու արվեստը, ինչ, ինչ որ բանասացի, Երազանքներ ունեմ թորնիկներից մեծ տեսնել արդեն, նրանք ինչպես կապրեն, երազանք ունեմ ծորներ ունենալ, շատ բան ունեմ, երազանքներս շատ են, ասեցի, որ նաև նոր գործեր անել, ստեղծագործել, նաև տեսնել երջանիկ իմ թորնիկներին, նրանց տեսնել, թե ինչ կդառնան, ինչ մասնագիտություն կընտրեն, ինչպես կապրեն։ Քրիստոսը դեռ 40 օր մնաց երկրի վրա, երևաց աշակերտներին և Աստծո արքայության մասին խոսեց, հետո հավաքեց նրանց, Եվ ասաց, գնացեք աշխարով մեկ, ու ավետարանը կարուզեցեք բոլոր կենդանի էակներին, ով հավատա ու մկրտվի, կպրկվի, իսկ ով չի հավատա, կդատպրտվի։ Կուզենայի, որ մեր ազատ երկրում, Հայաստանում տիրի, համերաշխություն, երջանիկ կյանք, ոսկյադար, կուզենայի, որ հայրը լավ ապրեն, կուզենայի, որ երազում եմ չտեսնել ոչ մի չունևոր մարդ, չեմ ուզում աղկատ մարդ տեսնել, հայրը պետի լավ ապրեն, կուզենայի, որ
երջանիկ լինեն, առողջ լինեն։ Սա իմ ցանկությունը, առողջություն եմ ցանկանում բոլորին, երջանկություն, անօթևան մարդ չլինի, որ այսօր ես մեկ-մեկ, երբ որ նայում եմ, օրինակ Գյումրիում, երբ որ դեռ տեսնում եմ տնակներում մարդիկ, կամ կուզենայի, որ այդ տնակները վերանան, կուզենայի, որ մեր ժողովուրդը բոլորը տաք բնակարաններում ապրեն, ցուրտ ցրտից չխուսափեն, ընդհակառակը, երբ որ ձմեռ է գալիս, ուրախանա, որ ձմեռ է գալիս, չէ՞ որ ձմեռն է իր յուրահատուկ գեղեցկությունն ունի, դա էլ նույնպես տրված է մարդուն, որ երբ որ տաք տներում ապրեն, այդ ձմեռվա այդ երջանկությունն էլ կզգան, ինչպես գարնանն է զգում, աշնանն է զգում, ամռանն է զգում։ Սենայի, որ դերասաները մեր այնպես չլինի, որ ճարահատյալ խաղան են, ինչ որ իրենց դրամադրում են, այլ ընտրության կարիք էլ ունենան։ Այսպիսի մի բան կա, չէ, իշխանությանն է, դա հիմնականում Համլետն է ուղղել։ Ժամանակին Համլետը խոսել է դերասաների մասին, ասում են, դերասաների հետ պետք է լավ վարվել, որտեղ նրանք ժամանակի տարեգրությունն են և համառոտ տարեգրությունն են, ավելի լավ է մայից հետո վատ տապանագիր ունենաք, քան թե կենդանության ժամանակ նրանց կողմից վատ հիշատակում։ Դա ինձ թվում է պետք է մեր իշխանությունները միշտ հիշեն, որ դերասաների պետք է լավ վերաբերվել, որտեղ արվեստ ստեղծող մարդիկ են նրանք։ Ամենը թատրոն է։